Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ։ Այս հաղորդման ընթացքում կխոսեմ մինչ օգոստոսի 15-ը կարևոր տիեզերական ցիկլերի մասին։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես հիշում եք, լարված օրեր ունենք, ինչու, որովհետև Մարս մոլորակը մուտք է գործել ցուլի կենդանակերպ և նա մոտեցել է ուրան բարձացող հանգույցին և ձևավորվել է բարդ կոնֆիգուրացիա կիսաքարակուսի դիրքավորում, այնտեղ Սատուրնի հետ կրվարար, կռվի մեջ է մտել այո կոնֆլիկտների մեջ, մյուս կողմից էլ այն բարդ իրավիճակների մեջ է, այո լուսնը պարբերաբար գտնվելով ֆիքսված առանցքում, առյուծ, ջերհոս, այնտեղ ցուլ և կարեջ այդ կենդանակերպերում պարբերաբար լարված օրեր կլինեն սիրելի հայրենակիցներ, բայց մինչ այդ լարված ֆոնի իրավիճակների մասին խոսելը, հիշեցնեմ ձեզ, որ քիչ հետո տեղի է ունենալու նոր ալուսին, այդ նոր ալուսինը հաղորդումը վերջացնեն 21:54 րոպեին, մոտավորապես 5:39 րոպե առուծի կենդանակերպում։ Բավականին դրական դիրքավորումներ, առուծի կենդանակերպը դա երեխաներն են, դա արվեստն է, առուծը նաև կարելի այո որպես սիրո խորհրդանիշ ընդունել, նոր հնարավորություններ կրակի ազդեցության տակ ծնվածների համար, ձերը արտահայտելու համար սիրելի հայրենակիցներ, նրանք, ովքեր զբաղվում են շոու բիզնեսով, նրանց համար մանավանդ կրակի տարիքի ազդեցության տակ ծնվածները նոր նախաձեռնություններ սկսելու համար բավականին դրական օրեր կան։ Եվ Յուպիտերի հետ այդ մեծ տրիգոնը ուղղակի հնարավորությունների մեծ դաշտ կա կրակի և օդի ազդեցության տակ ծնվածների համար։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, վաղը լարումներ են սպասվում, ահա ամսի 29-ն է, վաղը 29:30, ինչու, որովհետև լուսին առանձնանալով արեգակից, միանում է Մերկուրուն առուծի կենդանակերպում և ահա հստակ կրկին ձևավորվում է այդ մեծ կիսաքարակուսի դիրքավորումը, Մարս Ուրանը փաստորեն ցուլում, Սատուրնը ջրհոսում, լուսինը արեգակից վերցնում է, այդ արեգակի էներգիան ամբողջ ինչպես գիտեք, առուծը դա արեգակն է, կյանքն է, այդ կյանքի էներգիան վերցնելով խնդիրների մեջ ենք ներում, այո, մեծ ախոսությունը կլինի այդ ամենի պատճառը, չզիջելու ունակությունը, կարողությունը, պետք է զգուշ լինեն ֆիքսված առանցքների ցուլ կարիճ, ջրհոս և առյուծ այդ կենդանակերպի ծնվածները։ Սիրելի հայրենակիցներ, այդպիսի լարված օրերը մի քանիսն են շաբաթվա մեջ, ահա նշենք այդ օրերը փաստորեն, որտեղ մեկ շաբաթ հետո ուղիղ լուսինը գտնվելու է արդեն կարիճի կենդանակերպում, կրկին դիրքավորումը իր ֆոնի մեջ է, կարիճի կենդանակերպ, այսինքն կարիճ և ցուլ առանցքները դա ֆինանսական դաշտերն են, լարվածություն, լուսնի 9-րդ օրն է, ամսի 5-ը և 6-ը, այդ օրերին խորուր չի տրվում դիմել բանկերին, վարկեր ձևակերպել, տոկոսով գումար վերցնել, գրավատներ գնար, օրը իր մեջ պայթունավտանգ ֆոն ունի, լուսինը կարճի կենդանակերպ մահվան վերածնդի նշանում է, խորհուրդ չի տրվում խաղամոլներին գնան և պարտվեն, այո այդ օրերին իրենք եկամուտ չեն ունենա ամսի 5-6-ին, կվատնեն ամբողջ կմսխեն այսպես ասեմ իրենց կարողությունները և հնարավոր է կարիճը դա մահն է և նրանք, ովքեր խիստ ընկճված վիճակում կարող են գտնվել, հնարավոր է, որ իրենց կյանքը ուղղակի կյանքին վերջ դնեն։ Եվ այո, վերջերս իրավիճակ էր եղել և խաղամոլ այդ անձը, ի վերջո նա սրտի կանգ էր տեղի ունեցել նրա մոտ, ըստ երևույթին տիեզերքը նրա կյանքին վերջ էր դրել, որովհետև պարբերաբար արդեն մեկ տարի մի քանի տարի խաղում էր և ամբողջ իր շրջապատին գցել էր խնդիրների մեջ։ Այո, այս կոնֆիգուրացիան ներեքաշում ամսի 6-ը, եթե մենք դիտարկում ենք, արդեն
Լուսին Սատուրն քառակուսի դիրքավորումը ջրհոսի կենթանակերպում, լարումներ, որտեղ նաև ձեր ընկերական շրջապատը կլինի, ֆինանսական գործերում հնարավոր է լինեն անհաջողություններ, եթե որոշակի գործարքներ են կատարեք, ցանկալի է, որ մինչ այդ դուք սկսած լինեիք, որպեսզի այդ անբարենպաստ ֆոնը ձեզ չխանգարի։ Սիրելի հայրենակիցներ, հաջորդ անբարենպաստ օրը կրկին 7 օր հետո, քանի որ Լուսինը յուրաքանչյուր 7 օրը 1 քառակուսի դիրք է կազմում, այո, ինքը իրեն, և այստեղ դիտարկելով Լուսինը ամսի 11-12-ին այո գտնում է ջրհոսի կենթանակերպում բարդ օրեր, սիրելի հայրենակիցներ, ամբողջ ամիսը այսպիսի վիճակ է, ես առանձնացրել եմ հատուկ այդ օրերը, որպեսզի դուք զգուշ լինեք, թռիչքներ չի կարելի, ցանկալի չէ, որ թռիչքներ, ավիատոմսեր գնեք, այդ օրը հնարավոր է լինեն պարտություններ, մեր թշնամիները հնարավոր է կիրառել նորագույն տեխնոլոգիական այդ զենքերը, որոնք ունեն ավելի բարձր օդային այդ ճնշումը, նրանք կարող են կիբերհարձակումների ենթարկել, հնարավոր է, որ սոցիալական կայքերը ուղղակի չաշխատեն, հնարավոր է բանկային համակարգերում ծրագրերը չաշխատեն, պայթյուններ տեղի ունենան բանկերում, ֆինանսական այդ արտարժույթի հետ կապված խնդիրները այդ օրերին իհարկե մեծ-մեծ արձագանք կունենան։ Սիրելի հայրենակիցներ, նրանք, ովքեր ծնվել են ցուլ, կարիճ, ջրհոս և առյուծ կենթանակերպում, ոչ մի կերպ չդիմեք, ուրիշի հորդորով պետք չէ գնալ բանկ և վերցնել վարկ, ձեզ հնարավոր է քաշեն անբարենպաստ ձեր կյանքի համար վտանգավոր գործարքների մեջ, իմացեք, որ այդ ամենը, եթե դուք ֆինանսական կոռուպցիոն այդ սխեմաների մեջ ընդգրկվեք, իմացեք, որ ամբողջ կյանքի ընթացքում պատասխան եք տալու դրա համար, այո, որտեղ Սատուրնը երկարատև հիշողություն ունի, 30 տարի է, Ուրանը 42, ամեն 21 տարի մեկ այն քննություն է վերցնում մարդկանցից, և նրանք, ովքեր գտնվում են անցումային փուլերում 14, 29, 30, 44, 45, 51, 22, 22, 43, 42, 43, 63, 63, 64, սիրելի հայրենակիցներ, այս ընթացքը քննության ընթացք է, և նաև հանգույցներն էլ են այստեղ, 18.5 տարին է, 37-38 տարեկանն է, 56-57 տարեկանն է, այդ բոլոր տարեկային շրջափուլերում գտնվող մարդկանց համար անբարենպաստ ժամանակահատվածն են, իհարկե այս մի քանի օրերը, ուղղակի պետք է զգուշ լինեք, այս օրերը նշեցի շաբաթը 1 փաստորեն ահազանգի ժամանակ է։ Սիրելի հայրենակիցներ, ես ինքս գտնվում եմ այդ կենթանակերպերի և այդ էներգիաների ներքո, այո, իմ կյանքում տեղ են ունենում փոփոխություններ, չնայած այդ փոփոխություններ կարող են լինել, և դուք հնարավոր է պատրաստ չլինեք այդ փոփոխություններին, միևնույն է, ցանկանաք թե չցանկանաք, այդ փոփոխությունները տեղ են ունենում, բայց այդ փոփոխությունները տանում են, երբեմն, եթե դուք պատրաստ չեք, չեք ցանկանում, բայց իմացեք, որ տիեզերք կամ Աստված նա իմաստունն է, ամենա հզորն է, հա, տիեզերքը գիտի ինչ է անում, և եթե դուք սրտապես չընդունեք այդ փոփոխությունները, իմացեք, որ խնդիրների առաջ կկանգնեք, ֆինանսական հարցերում ոչ մի կարևոր գործ պետք չի ձեռնարկել, սիրելի հայրենակիցներ, հետո մոտավորապես, ահա, եթե մենք դիտարկում ենք հաջորդ շաբաթը, արդեն վերջին ճիչերն է գործադրում ամսի 19-ին, արևը 26 աստիճան, մարսը 29 աստիճան, Ուրանը արդեն նվազում է, Սատուրնի հետ արդեն օպոզիցիան արևի նվազածքն է, փաստորեն մինչև օգոստոսի 20-ը այդ բոլոր օրերը լարված են, զգուշ եղեք խաբեություններից, զգուշ եղեք ֆինանսական բարդ գործերից, զգուշ եղեք սոցիալական կայքերում, օնլայն հարթակում հնարավոր է գումարներ փոխանցեք, օնլայն փոխանցումներ արնեք, և ձեր գումարները տեղ չհասնեն, այո, այնտեղ խակերներ են ասում, այո, կարող է ձեր բանկային հաշիվները ուղակի դատարկեն, և դուք մնաք ձեռնին այն։ Սիրելի հայրենակիցներ, չեմ վախեցնում ձեզ, այդ օրերին, եթե առիթներ ունեք, ուղղակի զգուշ եղեք, այն մարդիկ, որոնք գիտեք անկայուն հոգեվիճակ ունեն, որոնք պայթունավտանգ բնավորություն ունեն, նրանցից հեռու եղեք, քանի որ ճիշտ է, մարսը տաք զենքն է, գործիքն է, բայց ցուլի նշանում նրանք, ովքեր
այդ տարիքային խմբերում են գտնվում եւ այդ կենթանակերպի ազդեցության տակ, թող զգուշ լինեն նրանցից, ովքեր իրենց շրջապատում կրում են զենքեր եւ հենց ոստիկաններից էլ, եւ մեր ճշնամիները հնարավոր է կիրառեն, աթսներ ուղարկեն, այո, ինչպես հետախուզական, այնպես էլ մարդկանց կյանքին վնասող այդ թռչող սարքերը։ Իսկ այժմ, սիրելի հայրենակիցներ, այդ բարդ կոնֆիգուրացիաներին այսպես ճանապարհենք եւ սկսենք դրական դիրքավորումներից խոսել, որպեսզի դուք կարողանաք կազմակերպել ձեր հետագա քայլերը։ Ինչպես գիտեք, ահա, ամսի 1-ին Լուսինը պետք է գտնվի կույսի կենթանակերպում։ Կույսի կենթանակերպը դա աշխատանքն է, առողջությունն է, այո, այդ օրերին, այդ օրը դրական դիրքավորումներ կան հողի այդ տարերքում, կույս, ցուլ եւ այդ ձեղ ջուր կենթանակերպում, եւ նրանք, ովքեր ծնվել են հողի երրորդ տասնամյակում, հողի ազդեցության տակ երրորդ տասնամյակում եւ ջրի ազդեցության տակ ծնվածները, նրանց մոտ հնարավոր է հաջողություններ լինեն ֆինանսական դաշտում։ Ուղղակի զգուշ եղեք խաբեություններից, քանի որ Լուսնը կույսի կենթանակերպում Նեպտունի հետ բարդ դիրքեր ունի, այդ օրը եւ խաբեություններից աշխատանքում, աշխատանքի հետ կապած հարցերում։ Նաև կույսը առողջությունն է, աղեստամոքսային տրակտն է, ձուկը դա ոտնաթաթերը կարող են ցավալ, նաև աղեստամոքսային ինֆեկցիաները այդ օրը, քանի որ նոր ալուսին է սկսել, շատ արագ կարող է տարածում գտնել այդ ինֆեկցիոն հիվանդությունները, տարաբնույթ ալերգիկ այդ երևույթները կարող են իրենց զգացնել տան նրանք, ովքեր ծնվել են փոփոխական խաչի ազդեցության տակ եւ դա կույս, ձուկ, երկօրյակ եւ աղեղնավոր կենթանակերպերի վերջին 10-օրյակի ծնվածներն են։ Հաջորդ օրը ամսի 2-ին եւ նաեւ ամսի 3-ին Լուսինը գտնվելու է քշերքի կենթանակերպում։ Քշերքի կենթանակերպում միջանձնային հարաբերություններն են, ամուսնության այդ դաշտն է, գործընկերային հարաբերություններ, դրական եւ բարենպաստ օր, այդ օրը 2-ը եւ 3-ը կրկին կարող եք նախաձեռնել այդ ամուսնության գրանցման հարցը, նշանադրություն Արեգակ առողջ կենթանակերպում նշանադրություն, եթե ցուցահանդեսներ ունեք, քան որ Լուսնե քշեր կենթանակերպում այդ գեղեցիկ միջոցառումներն են, էսթետիկ, այո, այդ այն կազմակերպությունները, որոնք զբաղվում են նորաձևության այդ գործունեությամբ, նրանց մոտ բավականին դրական դիրքեր կա, կարող են գովազդել իրենց այդ ստուդիաները, կարող են բացումներ անել, այո, ովքեր ցանկանում են գեղեցկության սրահներ, հենց այդ օրը կարող են բացումը ուղակի ձևակերպել կամ գոնե գրանցվել։ Հաջորդ օրը դա ամսի 3-ն է, կրկին Լուսինը քշերքում դրական դիրքեր, ահա, Սատուրնի հետ կայուն ընկերական գործընկերային հարաբերություններ ստեղծել նրանց մոտ, այդ ընկերների համախոհների մոտ ձեզ գովազդելու, այդպես էլ կարող լինել կամ ձեզ ներկայացնելու համար դրական օրեր են, քան որ առուծը նաև արեգակ առուծում դա գովազդն է։ Մարդիկ հնարավոր է վստահեն ձեզ եւ լուրջ գործընկերները եւ այն մարդիկ, ովքեր ունեն տարիների փորձ, այո, բազմաթիվ տարիների փորձ։ Դե ինչպես հիշում եք, ամսի 5-ը 6-ը լարված էին հաղորդման սկզբում, հաջորդ օրը ամսի 7-ին Լուսինը աղեղնավորի կենթանակերպում է գտնվում, ահա, աղեղնավորի կենթանակերպ բարձրագույն կրթությունն է, կարող եք, ովքեր ցանկանում են վերականգնել իրենց կրթությունը, ովքեր ցանկանում են իրենց գործերը, այո, դիմել բուհական այդ դասընթացների մասնակցել, դասերն այո վերականգնել, արտասահմանի հետ կապերը բավականին լուրջ հիմքերի վրա կարող են դրվել Լուսինա աղեղնավորի կենթանակերպում, օպտիմիստական նշանում կարող են նրանք, կարող եք նաև գրանցել ձեր ամուսնությունը, իսկ ինչու, որովհետև Լուսինը դրական դիրքեր ունի Յուպիտերի արեգակի հետ, այո, օրը 2-7-ի է, նախորդ օրերը շաբաթ կիրակի հնարավոր է, որ չստացվին դիմել այդ գերատեսչություններին, ուղղակի կարող եք գրանցել ձեր ամուսնությունը նրանք, ովքեր ծնվել են կրակի եւ օթի ազդեցության տակ, նվերներ գնելու համար, բավականին դրական օրը ձեր երեխաների հետ լավագույն ժամանակ անցկացնելու համար, եւ շոու բիզնեսում, ովքեր ցանկանում են համերգներ կազմակերպել, այո, այդ օրը հենց ամսի 7-ը եւ 8-ը, բայց 7-ը առավելապես, 8-ը արդեն այդքան արդյունավետի, կարող եք այդ ամենը կազմակերպել։ Այսպես դիտարկելով քարտեզը, ամսի 9-ին Լուսինը գտնվում է
այդտեղ ջուրի կենթանակերպում, ահա, եւ դրական դերքեր մեր գուրու հետ, այն ինչ որ դուք մտածեք, այն ինչ որ որոշեք, հնարավոր է կարողանաք ճիշտ կազմակերպել, քանի որ այդտեղ ջուրը, գիտեք, սահմանափակ, այսպես սահմաններ է դնում, իսկ մեր գուրին գտնեք ուստի կենթանակերպում, նա այնտեղ է կավար է հանդիսանում, եւ դիտարկելով այդ օրերին, ուղղակի մեր գուրին շատ մեծ արագություն ունի, սիրելի հայրենակիցներ, քանի որ սեպտեմբերի ամսին մեր գուրին նահանջող է լինելու, բոլոր թղթաբանությունները, թղթերի հետ կապած, ինֆորմացիայի հետ կապած գործերը կարող եք դուք հենց ամսի 9-ին կազմակերպել, օգոստոսի սիրելի հայրենակիցներ, նաև կարող է գրանցել ամուսնության 3 շաբթի է լուսին այդտեղ ջուրում կայուն կապել։ Նրանք, ովքեր ցանկանում հողի արքու վաճառքով զբաղվել, չնայած վաճառքի հետ կապած, ֆինանսների հետ կապած հարցեր մի քիչ բարդ իրավիճակում են, բայց կույս այդտեղ ջուր կենթանակերպի ազդեցության տակ ծնվածները, եւ նաև այստեղ դիտարկում ենք ձկների, նաև խեցգետնի ազդեցության տակ, նրանք հնարավոր է այդ հողային հարցերում, անշարժ գույքի հետ կապած հարցերում դրական այդպես իրենց համար բարենպաստ գործարքներ կնքեն։ Հաջորդ օրը ամսի 10-ին լուսինը այդտեղ ջուրի վերջին աստիճանների վրա, այո, առավոտյան ժամերին Վեներայի եւ Պլուտոնի հետ անբարենպաստ դիրքերը, խանդի տեսարաններ կարող է առաջ քաշել, հույզերը հնարավոր է, զգացմունքները բավականին լարված կլինեն, եւ այն կան այդ ովքեր, աղջիկները, ովքեր սիրային կապերի մեջ են գտնում իրենց ղեկավարների հետ, հնարավոր է խնդիրներ ունենան, այո, հնարավոր է նրանց կան այդ ուղակի, նրանց անակնկալի բերեն, օրը անբարենպաստ է, խանդի տեսարանները արկային 9-ի երեկոյան, 10-ի առավոտյան ժամերը։ Իսկ նաև այդտեղ ջուրի կենթանակերպ, այդտեղ ջուր եւ խեցգետին առանցքը, դա Հայաստանի քարտեզի 4-րդ եւ 10-րդ տներն են, մեր քաղաքական եւ նաեւ սահմանային հարցերում կարեւոր դերակատարում կարող են ունենալ կանայք։ Այդ օրը կին հրամանատարները ուղակի զգուշ լինեն հրամաններ տալուց, որտեղ նրանց մոտ հուզական դաշտը բավականին լարված է։ Սիրելի հայրենակիցներ, հաջորդ օրը, ահա, դիտարկում ենք ամսի 11-ը, այո, ամսի 11-ին ինչ է սպասում։ Լուսինը գտնում է ջրհոսի կենթանակերպում, կեսորի մոտ դրական հարաբերություններ Յուպիտերի հետ, նոր նախաձեռնություններ սկսելու ամենա լավագույն ժամանակներից մեկն է, քանի որ Լուսինը դեռ աճող չէ, լիալուսին ունենալու ենք ամսի 12-ին, եւ բավականին լարված լիալուսներ, սիրելի հայրենակիցներ, 11-ի առավոտյան ժամերը ընկերների հետ, համախոհների հետ դրական այսպես ջրհոսի ինչ է, նրանց հետ հանդիպումները հնարավոր է, նաև ջրհոսը դրան կուսակցություններ են, գիտաժողովներ են, կարող եք այդ ամենը կազմակերպել օգոստոսի 11-ին։ Օգոստոսի 12-ին, ինչպես նշեցինք, ամենալարված օրերից մեկն է, օթային պայթյուններ, կիբեր հարցակումներ, հոսանքահարումներից զգուշ եղեք, երեխաների հետ հարաբերություններում զգուշ եղեք, սիրելի ծնողներ, այն երեխաները, որոնք ծնվել են առյուծ, ջրհոս, ցուլ եւ կարիճ առանցքում, եւ նրանք գտնվում են փաստորեն երկրորդ տասնորյակի վերջում, այո, ծնվել են այդ ժամանակահատվածում, նրանց հետ շփվելիս փոխհարաբերություններում պահեք այդ սահմանը, այո, քանի որ սահմանը, դա Սատուրն է, ամեն ինչ հնարավոր է, որ ստացվի։ Ֆինանսական ոչ մի գործակ չի թույլատրում կատարել, ավիատոմսներ գնել ուղակի ցանկալի չէ, բայց եթե գնել եք, ուղակի զգուշ եղեք, ուրիշ ոչինչ չեմ կարող ասել, վթարային իրավիճակներ կարող են լինել, դեպքեր կարող են լինել, ովքեր կրում են, այո, նաև զինվորականներն են, դա Մարսն է, Մարս ուրանի հետ, եւ նաև Մարսը, ինչպես գիտեք, զինուժն է, լարվածություն հնարավոր է լինի պետական մարմինների եւ այդ զինուժի, այդ պաշտպանության նախարարության, այդ աշխատակիցների միջև, կամ ուղակի հրամանները կարող են չկատարել։ Ամենաբարդ օրերից մեկն է, հիշում եք, նաև այդ ամսի 19-ին ունենք այդպիսի բարդ օր, Լուսինը ազատության նշանում է, եթե որոշակի հավաքներ, ցույցեր տեղի ունենան,
ուղակի մասնակցությունը, նրանք ովքեր ծնվել են ցուլ, կարիճ, ջերհոս եւ առուծ, մասնակցությունը չի խրախուսվում։ Բարդ իրավիճակներ, բարդ կոնֆիգուրացիաներ։ Մի քանի օր այս ամսվա մեջ մենք ուղակի կարողանանք հանգիստ լինել, մենք բոլորով կկարողանանք պահպանել մեր կյանքը, սիրելի հայրենակիցներ։ Ամսի 8-ին, օգոստոսի 8-ին, ահա, Մարս Սատուրն քառակուսի դիրքավորումներ, համախոհների հետ կոնֆլիկտներ, ամսի 9-ին, օգոստոսի 9-ին Վեներա Պլուտոն օպոզիցիաներ, հույզերը, զգացմունքները կրկին տեղի կտային, այդ օրերը ուղղակի լարվածությունները այդ դաշտերում են։ Իսկ հաջորդ արդեն որքան ձեզ բարդ իրավիճակների մասին ասացի, բայց մենք ունենք դրական դիրքեր։ Ամսի 13-ին Լուսինը գտնվելու է ձկների կենթանակերպում եւ նա առավոտյան ժամերին ազատ ընթացքով է գնալ բիզկուրսը ռուսերեն։ Կարևոր գործեր ուղղակի պետք չէ այդ օրը ձեռնարկել, հենց շաբաթ օրը մեդիտացիային կարող եք օրը տալ, օրը տրամադրել։ Լուսինը ցերեկվա ժամերից հետո Մերկուրու հետ բարդ դիրքեր ունի, Լուսին Մերկուրի օպոզիցիա, ուղղակի կարող են չկենտրոնանալ մարդիկ, հա, Մերկուրի մտածողությունն է, ուսի կենթանակերպում նա իր համար գտնում է ամենաբարենպաստ իրավիճակում, բայց ֆանտազիաները, անուրջները, երազանքները ուղղակի կխանգարեն ձեզ կենտրոնանալ, բայց շատ դրական օր է արվեստագետների համար, նրանք կարող են ուղղակի նկարել, բայց Մերկուրու հետ ամբարենպաստ դիրքը կխանգարի կենտրոնացմանը։ Հաջորդ օրը դա Լուսինը գտնում է ձկների կենթանակերպում բարենպաստ նշանում իր համար Նեպտունի հետ դրական դիրքերով աղոթքի համար ամենաբարենպաստ օրերից մեկն է, ինչ նշել են, երբ կարող են կրկին այդպիսի օր գտնել, սիրելի հայրենակիցներ, դա օգոստոսի 14-ն է, 17-րդ լուսնային օրն է, այդ օրը երկնքի դռները, դարպասները կարող են բացվել ձեզ համար, աղոթեք ձեր ցանկալի թեմաներով, սրտանց աղոթեք եւ ազատվեք ձեր կարմիկ պարտկերից։ Սիրելի հայրենակիցներ, հաջորդ օրը դիտարկում ենք օգոստոսի 15-ը, Լուսին, Յուպիտեր, Վեներա, Տրիգոն։ Սիրահարվելու համար բարենպաստ օր, սերը արտահայտելու, գնումների համար, թանկարժեք իրեր գնելու համար, չնայած գիտենք արկա է Արև, Մարս, Սատուրն, այդ կիսաքառակուսի դիրքավորման Մարս ցուլի կենթանակերպում կենցաղային տեխնիկա պետք չէ գնել այդ օրերին, պետք չէ գնել հեռախոսներ, մեքենաներ, զգուշ պետք է լինեն հոսանքի հետ աշխատելուց, բայց Լուսի, Վեներա եւ Յուպիտեր երկու բարեգործների հետ դրական այդ կոնֆիգուրացիան հնարավորություն կտա ներդաշնա գեղեցիկ օրեր անցկացնել։ Վեներան առուծի կենթանակերպում կսիրահարվեն կրակի եւ օթի ազդեցության տակ ծնվածները, կարող եք գնել թանկարժեք իրեր, ադամաններ, ոսկիներ, նվերներ, ձեր սերը արտահայտել եւ դրական օրեր անցկացնել։ Այո, սիրելի հայրենակիցներ, հետագայում մոտակա ժամանակներում նաեւ Վեներան է միանալու այդ բարդ կոնֆիգուրացիաներին, ուստի լավագույն ժամանակը երեխաների հետ, այստեղ նույնիսկ եթե ցանկանում եք ծնունդ, կնունք, այ ամսի 14-ը, երբ որ Լուսինը ձկների կենթանակերպում է 13-ի 3-ը 14, եթե ցանկանում եք երեխաների մկրտության, կնունքի համար օրեր նշանակել, 13-ի 3-ը 14-ը ամենա դրական օրերից մեկը եւ 15-ը նվերներ տալու երեխաներին, սիրելու, սիրելիին սեր խոստովանելու համար ամենադրական օրերից մեկը։ Սիրելի հայրենակիցներ, կանգ են առնում հենց այստեղ։ Ցանկանում եմ, որ այս դրական ֆոնով ավարտենք հաղորդումը։ Հաջորդ շաբաթ կանդրադառնանք արդեն օգոստոս ամսվա երկրորդ այդ կեսին եւ կփորձեմ ձեզ տեղեկացնել արդեն հաջորդ դիրքերի մասին։ Սիրելի հայրենակիցներ, կրկին շնորհակալություն, որ բաժանորդակրում եք մեր ալիքին, մեկնաբանություններ է գրում, ես չեմ մոռացել, նախորդ հաղորդման ընթացքում նշել էի, որ նշեք ձեր ծննդյան տարեթվերը, ձեզ անակնկալներ են սպասում, իսկ երբ դուք կիմանաք, երբ որ դիտեք մեր հաղորդումները, դե ինչ շնորհակալություն, կսպասեմ ձեզ հաջորդ շաբաթ, ցտեսություն։